Վերջում գիտես ինչ ասես, այս մեր կյանքի ամենաուրախ, ամենալավ Thanksgiving-ն էր։ Այդ օրը բոլորը փակ են, ու այդ ժամանակ զանգ եկավ, վերցրեցի ու ասեց դուք բաց եք, ասեցի հա, մինչև 7-ը բաց եմ։ Եկան 5 ընտանիք, ոնց են մարդիկ պատվիրում են, բայց զգում եմ մեծ կասկածանքով, էլի։ Աշխատողները 6-ին դե գնացին տուն, հա։ Հա, մենակ իմ ասեց դե լավ, մենք շատ ենք, չես կարող։ Ասեցի եկեք։ Ես Չգիտեք ուր եք եկել։ Պրոֆեսիոնալ խոհարար եմ, եկեք, ոնց որ եկան օրդերը դրեցին, որ պատրաստում տալիս եմ պիցցաները։ Իրանք սենց մի ձևի էլի էլ կասկածում են։ Մեկ ոնց որ մեջտերից մեկ սենց վերցրեց, փորձեց, ասեց շատ համով է։ Սկսան ուտել, բան, ու այդ ընթացքում էլի մարդիկ են գալի։ Առաջին ընտանիքները, որ եկել էին, դուրս էին եկել, մատուցում էին, գալիս էին ներս, ամաններ էին դնում, խոհանոց, հետ էին բերում, մաքրում էին, հավաքում էին, դասավորում էին, որովհետև հասկացան, որ ոնց որ իրանց պատճառով եղավ էս ամեն ինչ, որ սենց լայն է երկու կողմանի ու դեպի ձախ աջ գնացող վերջը չի երևում։ Սա հավաքվել էին ոնց որ միտեղ, այդ մինչև ժամը 11-ը իրանք ինձ ոնց որ օգնեցին, հավաքեցին, սրտեցին։